Հայաստանի սահմանադրության 27-րդ հոդվածն ասում է. «Յուրաքանչյուր ոք ունի իր կարծիքն ազատ արտահայտելու իրավունք։ Արգելվում է մարդուն հարկադրել, հրաժարվելու իր կարծիքից կամ փոխելու այն»։ Վազգենը, ինչպես ամեն 5 հայաստանցուց 2-ը, հարցմանն ի պատասխան նշել է, որ մեր երկրում իր նման մարդիկ իրավունք չունեն ազատ ասել այն, ինչ մտածում են։ Վազգենի նման հայաստանցիների 5-ից 4-ը կարևորում է մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների ոտնահարման եւ խոսքի ազատության ու լրատվամիջոցների անկախության հիմնախնդիրների վերաբերյալ ավելի շատ տեղեկատվություն ստանալը։ Նրա համար նաեւ կարևոր է, որ լրատվամիջոցներն ազատ լինեն, լուրեր եւ գաղափարներ հրապարակելիս չվերահսկվեն կառավարության կողմից։ Սակայն Հայաստանում լրատվամիջոցները շատ ազատ է համարում 10 հայաստանցուց 3-ը միայն։ Հետազոտություններ իրականացնող Freedom House ոչ կառավարական կազմակերպությունը 2011 թվականին լրատվամիջոցների իրավիճակը Հայաստանում որակեց անազատ այն հիմնավորման, որ լրատվական դաշտը հիմնականում վերահսկվում է կառավարության կամ կառավարությանը հարող անհատների կողմից։ Ավելին, 196 երկրների մեջ լրատվամիջոցների ազատության գնահատականով Հայաստանը հայտնվեց 146-րդ հորիզոնականում՝ Եգիպտոսի, Կատարի և Մադագասկարի կողքին։ Մենք ավելին ենք արժանին։